Արդեն 1 ամսից ավելի է, ինչ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսով պայմանավորված արտակարգ դրություն է սահմանված։ Չնայած պարետատան հորդորներին, որ թիրախային խումբ հանդիսացող մեծահասակները ցանկալի է գնումներ կատարեն առավոտյան 10-ից 12-ն ընկած ժամանակահատվածում, մեր նկարահանող խումբը օրվա երկրորդ կեսին Երևանի փողոցներում ավելի շատ մեծահասակների հանդիպեց, քան երիտասարդների։ Զրուցեցինք նրանց հետ, հասկանալու համար, թե հիմնականում ինչ նպատակով են տնից դուրս գալիս։ 1 ամսվա մեջ այսօր առաջին անգամ միասին տնից դուրս էին եկել Տիկին Անահիտն ու Պարոն Մամբելը, վերջինները շտապում էին գնումների։ Տնից մեկ հոգի դուրս է գալիս, այսօր ուղղակի պատահական այնպես ստացվեց, որ պետք էր երկուսով դուրս գալ, երկուսով ենք դուրս եկել։ Պարենամթերքի խնդիր չեն տեսնում, շաբաթը մեկ իրենցից որևէ մեկը դուրս է գալիս գնումների։ Պարենի խնդիր երբեք չի առաջանա, դժվար առաջանա, որպեսզի ամեն օր խանութ չգնանք, դուրս չգանք, որոշ բաներ առնում ենք մոտավորապես մաքսիմում 1 շաբաթվա համար, մնացածներն էլ օրը գիտ։ Իմ համար լավ է, գնում եմ աշխատանքի գալիս եմ։ 75-ամյա Տիկին Նվարդին կորոնավիրուսը չի խանգարում, որպեսզի գնա աշխատանքի։ 25 տարի է երաժշտական դպրոցում դռնապահ է աշխատում։ Անդրադառնալով արտակարգ դրությանը նշում է. Դե լավ, լերի բոլոր պաշտպանեն, լերի օրենքները, բաները այդ ոնց են ասում, բժշկական այդ բոլոր երևույթները ամեն ինչ լավ կլինի։ Մարիամն իր 2 անչափահաս երեխաների հետ սկեսուրի թոշակով է ապրում, ամուսինը արտագնա աշխատանքի է մեկնել։ Պարենամթերքի խնդիր դեռ չունեն, հետաքրքրված են սոցիալական աջակցության միջոցառումներով։ Ասաց, այո, այդ պետք է լրացնեմ, այդ որ երեխեքին 26,500-ը, հա։ Իսկ գիտեք, որ արդեն սկսել է գործել միջոցառումը։ Գիտեմ, այսօր պետք է լրացնեմ։ Տիկին Ջեման փորձում է գտնել կորոնավիրուսի դեմ անհրաժեշտ բուժումը։ Հետաքրքրվեցինք, թե ինչ բուժման մասին է խոսքը, սակայն Տիկինը չցանկացավ պատասխանել։ Միայն մեզ հետ կիսվեց, թե ինչից է վախենում կորոնավիրուսը։ Այդ վիրուսը, ասում են, առաջի հերթին վախենում է ազիճան Չիչխանի յուղից։ Չիչխանի յուղը թե բոլորը գցեն քթեր, երեխեքի քթերին գցեն։ Ես ամեն ինչ անում եմ տանը։ Տիկին Մելինեն ևս տնից քիչ է բացակայում, միայն դուրս է գալիս գնումների, հարազատներին է կարոտել։ Չգիտեմ, ուզում եմ, որ բոլորը լավ լինեն, շուտ վերջանա։ Բավականին ժամանակա թորնիկների չեմ տեսե։ Իհարկե տղաներս գալիս են, ինձ օգնում են, վերում են, շնորհակալ եմ։ Դե ես ուզում եմ ամբողջ աշխարհը վերջանա, աշխարհում լավ լինի։ Եվ ձեր շնորհակալություն ձեր ուշադրության համար, երեխաներ։ Եղավ բալիկ։ Նշենք, որ արտակարգ դրությունը կշարունակվի մինչև մայիսի 14-ը։